Այսօր մեզ է այցելել քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանը, բարև ձեզ։ Հակոբ։ Ահա։ Բոլորի հայացքը ուղղված է Մերձավոր Արևելք, Իրան, Լիբանան։ Մեզ համար կարևոր է ինչ հանգուցալուծում կլինի իրանյան հարցում։ Անկասկած, ոչ միայն իրանյան, այլ ընդհանրապես Մերձավոր Արևելյան հարցում, որովհետև մեծ հաշվով մեր ռեգիոնը հենց մեծ Մերձավոր Արևելքի մաս է, անկախ անգամ այն հանգամանքից, որ ինչ տեղի է ունենում բուն Մերձավոր Արևելյան ռեգիոնում, ինքնաբերաբար արտահայտվում է նաև Կովկասի վրա, հաշվի առնելով, որ դերակատարների հիմնական մասը նաև Մերձավոր Արևելյան խաղացողներ են անմիջականորեն այդ կաթսայում եւ նրանց դիրքերի ուժեղացում, թուլացում, փոփոխություններ եւ այլն բնականաբար ազդում է նաև Կովկասում ուժերի հարաբերակցության վրա։ Այս տեսանկյունից անկասկած կարևոր է, բայց նաև կարծում եմ այստեղ մեկ այլ հանգամանք կա, որ մեզանում շատ քիչ է քննարկվում։ Այն, որ Մերձավոր Արևելքը մի գոտի է, որտեղ կա նաև մեր ներկայությունը, մեր սուբյեկտային ներկայությունը, իհարկե ոչ պետական իմաստով, մենք պետականորեն կովկասյան, այսպես վարչական սահմաններում ենք, եթե կարելի ասել, բայց մենք Մերձավոր Արևելքում ներկա ենք թե բավականին կենսունակ համայնքների միջոցով, որոնք ունեն շատ խորը պատմություն եւ շատ ավելի խորը պատմություն մեր հայ առաքելական եկեղեցու միջոցով։ Եվ քանի որ հիմա Մերձավոր Արևելքում աշխարհակարգային փոփոխություններ են, այսինքն լայն համատեքստում տեղի ունեցող փոփոխություններ, այստեղ ոչ միայն անմիջական քաղաքական, ռազմաքաղաքական դերակատարումն է էական նշանակություն ստանում, այլ նաև հենց պատմաքաղաքական, դավանաքաղաքական բաղադրիչները եւս։ Եվ այստեղ կարծես թե մեզանում այս մասին շատ քիչ է խոսվում, դե իսկ պետական քաղաքականության իմաստով ցավոք սրտի գիտենք, որ Հայաստանը գործնականում հրաժարվել է այդ 29743 դիտարկվողից դուրս որևէ սուբյեկտությունից։ Դեռ մեծ հարց է թե ներս Հայաստանը սուբյեկտություն պահում է, թե ոչ, որովհետև տեսնում ենք, որ ներսում էլ ավելի շուտ բովանդակությունը ձևավորվում է Ադրբեջանի պահանջներով, քան Հայաստանի ինքնուրույնությամբ։ Բայց դրանից դուրս մենք ընդհանրապես կարծես թե հրաժարվում ենք որպես պետություն խաղալու հավակնությունից եւ այստեղ առաջնային հարվածի հանգամանք է դառնում նաեւ այն իրավիճակը, որ մեր եկեղեցու շուրջ կա։ Ասելով նկատի ունեք ինչ որ միջամտություն հայկական ոչ թե միջամտության իմաստով, այլ մեր այնտեղ ներկայության բաղադրիչների հանդեպ առնվազն խնամքի իմաստով։ Հասկանալի է, որ Հայաստանը այդպես մեծ հնարավորություններ չունի ակտիվ խաղացող լինելու։ Եվ հակառակը Հայաստանը երևի թե պետք է որոշակի զգուշավորություն պահպանի հարվածի տակ չընկնելու համար։ Բայց խնամել մեր այնտեղ ներկայության հանգամանքները եւ բաղադրիչները որպես պետություն մենք պարտավոր ենք, որովհետեւ այդ բաղադրիչները դիցուք օրինակ հայ առաքելական եկեղեցին իր դարավոր ներկայությամբ եւ իրավունքներով ամենակարևոր հարցը այստեղ։ Անկասկած այնտեղ խոշոր շահառուների թիրախում է։ Մեր եկեղեցու ներկայությունը այնտեղ մեղմ ասած դուր չի գալիս շատ խաղացողների, թե անմիջական Մերձավոր Արևելյան եւ թե նաեւ համաշխարհային մասշտաբի խաղացողների։ Ես նույնիսկ այդպես անուններ ուղիղ չեմ տալիս երկրների, եւ այստեղ Հայաստանը առնվազն պարտավոր է խնամել իր այդ բաղադրիչները, ես չեմ ասում ակտիվ ինչ որ նախաձեռնողական բաներ անել։ Հասկացա։ Ռուս-ադրբեջանական ջերմացումը միանգամից եմ ուզում հարցնել, կապել իրանյան մթնոլորտի հետ։ Ես կարծում եմ այդպես անմիջական կապ չկա, որովհետև մենք տեսնում ենք, որ շատ տևական ժամանակ այդ հարաբերությունները այսպես վայրինվերումներով ընթանում են։ Իհարկե Իրանի շուրջ իրավիճակը որոշակիորեն իր դերը խաղում է, բայց այստեղ կարծում եմ ավելի զգուշանում է Ադրբեջանը, որովհետև այստեղ Ադրբեջանի համար էլ բնականաբար իր խաղի հնարավորությունները ավելի մեծ են, մի շարք օբյեկտիվ եւ սուբյեկտիվ հանգամանքներից ելնելով, բայց այդուհանդերձ Ադրբեջանի համար էլ շատ բարդ է այդտեղ աճ եւ ձախ անելը, որովհետեւ շեղվելու դեպքում երկու պարագայում էլ շատ մեծ է հարվածներ ստանալու վտանգը։ Ես կարծում եմ նաեւ զգուշացվել է թե Մոսկվայից, թե Իրանից, որ եթե Ադրբեջանը անմիջականորեն ներգրավվի Իրանի դեմ գործողությունների արեալ, իսկ դրա նախանշանները կային, ապա այստեղ արդեն պատերազմը կարող է անմիջականորեն տարածվել ընդհանուր Կասպիցի ռեգիոն։ Դե տեսեք ինչ արագ իրադարձային փուլ է։ Ինքնաթիռի հարցը փակվեց, ադրբեջանական ներողություն։
երեք գալուզիններ Բաքվում, այսօր Օվերչուկի պատվիրակությունն է, Ադրբեջան Զանգելանում են իդեպ հանդիպում։ Փորձենք հասկանալ, ինչն է փոխել կոնկրետ մթնոլորտը այս։ Օրինակ նույն օդանավի հարցը ես կարծում եմ փակվեց ի հեճուկս Բաքվի, որովհետև Բաքուն կարծես թե այդպես նախաձեռնող չէր փակվելու։ Շատ հետաքրքիր էր համատեղ հայտարարությունը Ռուսաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարությունների այդ հարցը փակելու վերաբերյալ, որտեղ ձևակերպումները ուշագրավ էին, օրինակ չէր նշվում, որ օդանավը խոցվել է ռուսական հոբ չկանխամտածված գործողության հետևանքով։ Խոսվում էր, որ խոցվել է հոբ չկանխամտածված գործողության հետևանքով։ Չէր նշվում կոնկրետ երկրի հոբի մասին։ Սա բավական բազմիմաստ հանգամանք է։ Հաջորդը որևէ խոսք չկար, որ Ռուսաստանը ներողություն է խնդրել եւ այդտեղ էլ հարցը փակված է։ Մինչդեռ հիշենք, որ Ադրբեջանը ընդհանուր Ալիևի մակարդակով փոխհատուցման մասին կար խոսք, որ այդ հարցերն էլ կարգավորել են, ինչպես մանրամասն նշված չէ իհարկե, բայց նշվում էր, որ փոխհատուցման հարցերը կարգավորվել են, բայց ներողության հանգամանքը Ռուսաստանը այդպես էլ նախագահի մակարդակով այդպես հստակ ներողություն չխնդրեց տեղի ունեցածի համար, ասվեց միայն Պուտինը իհարկե խոսեց այդ մասին դեռ ամիսներ առաջ, որ ռուսական երկնքում է դա տեղի ունեցել, բայց Ալիևը ակնկալում էր եւ նույնիսկ բացահայտ խոսում, որ ուղիղ ներողություն խնդրեն տեղի ունեցածի համար։ Դա չեղավ։ Եվ այստեղ կարծում եմ հարցը փակելու առումով Ադրբեջանը գնացել է որոշակի զիջման։ Այլ հարցը իհարկե թե ինչ պայմանավորվածություններ կարող են այդտեղ լինել, բայց կրկնեմ, Բաքվի համար էլ հիմա խաղի տարածությունը այդքան մեծ չէ, հատկապես այս իրանյան պատերազմի պարագայում։ Մի ուշագրավ հանգամանք էլ օդանավի այդ աղետի ֆոնին։ Ես կարծում եմ այդուհանդերձ Ադրբեջանը այդպես մեծ նախանձախնդրություն չէր ցուցաբերի դրա վրա կոնֆլիկտ կառուցելու, եթե չլիներ նաև դրա արտաքին պահանջարկ։ Ես ուզում եմ հիշեցնել, որ բրիտանացիները այդ աղետից շատ կարճ ժամանակ, նույնիսկ օրեր անց, խոսեցին այն մասին, որ երկու հատուկ ներկայացուցիչ են նշանակել ղազախական եւ ադրբեջանական քննչական մարմինների հետ աշխատելու համար այդ օդանավի քննության համատեքստում։ Եվ նույնիսկ նաեւ խոսակցություն գնաց հենց էլի բրիտանական ուղղությունից, որ Ադրբեջանը պետք է միջազգային դատարան դիմի օդանավի այդ աղետի համար ընդդեմ Ռուսաստանի։ Ակնհայտ էր Լոնդոնի շահագրգռությունը հասկանալի է Ռուսաստանի հետ դիմակայության համատեքստում եւ Ադրբեջանի վրա ազդեցության համատեքստում։ Հաստացի այս փուլում կարծես թե հարցը փակվեց եւ այդտեղ ռուսներն ու Ադրբեջանը պայմանավորվեցին։ Կրկնեմ, ինչ այլ հանգամանքներով սա գուցե ժամանակի ընթացքում տեսանելի կլինի։ Իսկ այսօր Օվերչուկի այցի հետ կապված կարծում եմ հետաքրքիր տեղեկություններ, որ այցելել են Կովսական եւ այնտեղ ինչ որ կատարվող աշխատանքների ծանոթացել, նաեւ ենթակառուցվածքային ինչ որ հարցեր կան։ Կոմունիկացիաներ են ուսումնասիրել։ Սա հետաքրքիր էր իհարկե, հատկապես աշխարհագրական դիրքի իմաստով եւ հատկապես նկատի ունենալով, որ այդ հարավային գոտին կարծես թե մինչեւ հիմա Ռուսաստանի ուշադրությունից դուրս էր կամ ամենայն դեպս հրապարակավ չէր արժանացել Ռուսաստանի ուշադրության։ Հիմա Օվերչուկը այնտեղ ինչ որ հարցեր են քննարկում եւ դարձյալ նկատի առնենք, որ սա ոչ միայն Հայաստանին անմիջական սահմանակիչ շրջանն է, այլ նաեւ Իրանի սահմանակիչ շրջան։ Եվ եթե սրան ավելացնենք նաեւ Օվերչուկի մի հարցազրույց, որ տվեց Պուտին-Փաշինյան հանդիպումից հետո 10 գործակալությանը, շատ ծավալուն եւ շատ հետաքրքիր հարցազրույց, որտեղ ըստ իս առանցքային եւ այսպես մեխը հարցազրույցի Թուրքմենչայի պայմանագրի հիշատակումներ Թրամփի ուղու մասին խոսակցության համատեքստում Ռուսաստանը երբեք այդպիսի գնահատական չէր տվել Թրամփի ուղուն, որ Թրիպը խախտել է բալանսը։ Այո, որ Թրիպը խախտել է բալանսը Թուրքմենչայի պայմանագրով ռուսական եւ պարսկական կայսրության միջև հաստատված բալանսը կամ 3, բայց մինչ այդ Ռուսաստանը ասում էր մենք կմիանանք Թրիպին։ Դրա համար եմ նշում, որ աննախադեպ էր այս ձևակերպումը դնել, որ Թրիպը բալանսի խախտում է, եթե այդտեղ արտացոլված չէ ռուս-պարսկական համաձայնությունը, այլ կերպ ասած շահերը։ Հասկանալի է, որ Ռուսաստանը չի դնում Թուրքմենչայի պայմանագիրը վերականգնելու հարց, բայց դրա հիշատակումը նշանակում է, որ անվտանգության հնարավորություն եւ անվտանգության մեխանիզմ չի լինի, եթե ռուսական եւ պարսկական շահերը դուրս են մնում այդ գոտուց։ Սա հետաքրքիր ձևակերպում էր եւ հիմա ահա այդ նաեւ Օվերչուկի Բաքու այցի ընթացքում ստացված տեղեկատվության ֆոնին շատ ավելի ուշագրավ
Դրան հաջորդում է Հայաստանի վարչապետի հայտարարությունը, որ Ռուսաստանի հետ հարաբերությունները ամենաբարձր մակարդակում են։ Ես այստեղ չեմ զարմանում, ես երբեք այն կարծիքին չեմ եղել, որ Նիկոլ Փաշինյանը վարում է հակառուսական քաղաքականություն եւ Հայաստանը դուրս է բերում Ռուսաստանի ազդեցության գոտուց։ Բա ռուսական քարոզիչները ինչի վրա են կառուցում։ Դրանք արդեն ներքին խմբեր են, որոնք բնականաբար թե Հայաստանում, թե Ռուսաստանում ունեն իրենց քաղաքական պատկերացումները, գնահատականները եւ նաեւ շահերը։ Ոչ Հայաստանում է իրավիճակը միատարր եւ ոչ էլ ամենևին Ռուսաստանում, այսինքն կա իհարկե Կրեմլը, որտեղ մշակվում է քաղաքականությունը, բայց դրա ներքո կան բազմաթիվ խմբեր տնտեսական, քաղաքական, որոնք այդ դաշտում ավելի ներքև, մի քիչ Կրեմլից ավելի ներքև օղակում անգամ մրցակցում են միմյանց հետ հենց ռուսական քաղաքականության ձևավորման տեսանկյունից։ Եվ այստեղ բնականաբար այդ մրցակցությունը կա նաև Հայաստանի հանդեպ եւ Կովկասի ընդհանրապես եւ Հայաստանի հանդեպ ռուսական քաղաքականության ձևավորման տեսանկյունից։ Ես դեռ տարիներ առաջ խոսել եմ այդ մասին, սկսած 2022 թվական, 21-22 թվականից եւ դեռ նույնիսկ 18-ից հետո, որ հայ-ռուսական հարաբերությունը միջազգային փոփոխություններին զուգահեռ ենթարկվելու է տրանսֆորմացիայի։ Եվ այս տեսանկյունից դա անխուսափելի process է։ Չի կարող աշխարհը եւ աշխարհակարգը փոխվել, այն էլ այս գրեթե համաշխարհային պատերազմի ռեժիմում եւ հայ-ռուսական հարաբերությունը, որը ռուսական քաղաքականության համատեքստում առանցքային է թե տնտեսական, թե քաղաքական, թե անգամ մտածողական եւ հոգեբանական տեսանկյունից ռուսական ընկալումների իմաստով, չի կարող դա չփոխվել համաշխարհային փոփոխություններին զուգահեռ։ Եվ ժամանակի ընթացքում այդ փոփոխությունը պարզապես ստացավ ավելի կոշտ եւ ավելի դինամիկ ընթացք։ Հայաստանի խնդիրն այստեղ այդ փոփոխությունը կառավարելն էր, որովհետեւ դրա հետևանքով Հայաստանը չհայտնվի հարվածների ներքո, թե անմիջականորեն դրա հետևանքով, թե նաեւ այն առումով, որ ուրիշ խաղացողներ չօգտվեն այս տրանսֆորմացիայից եւ ձեռքերը չազատեն դրա վրա բարթելու համար Հայաստանի համար ստեղծվող ինչ-որ հետևանքներ։ Ցավոք սրտի կարծում եմ վերջին տարիներին այս կառավարման հարցը ձախողվեց, որովհետեւ մենք տեսնում ենք, որ Հայաստանը իսկապես ունեցավ ծանր հետևանքներ այդ կառավարումը ձախողելու հետևանքով։ Պետք է հուսալ, որ հետագա ընթացքը կունենա փոքրինչ այլ բնույթ եւ դրա համար նշում եմ, որ իմ համար զարմանալի չէ, երբ Նիկոլ Փաշինյանը անում է այդ հայտարարությունը։ Ես կրկնեմ, երբեք չեմ եղել այդ կարծիքին, որ նա հակառուսական քաղաքականություն է վարում։ Հիմա ներողություն, որևէ քայլ չենք կարող մատնանշել, որ նրա գործողություններում Ռուսաստանի համար ստեղծել է ինչ-որ լուրջ մարտահրավեր, ռազմավարական ռիսկ եւ այլն եւ այլն։ Հիմա մի հարց է հասունանում, որը կարող է այդ հարաբերությունների վրա կամ ստվեր գցել կամ հակառակը հաստատել ձեր ասածը, դա հայկական երկաթուղիներն են, ռուսական կոնցեսիայով։ Կա ռիսկեր այստեղ։ Այստեղ իմ գնահատմամբ ռիսկերն այլ են, թե ինչու է ընդհանրապես Նիկոլ Փաշինյանը այս հարցը բերել օրակարգ։ Անկամ Ռուսաստանի հետ դե մեր երկաթուղին կա, այսինքն երկաթուղին կա եւ ռուսները կարծես թե տեսեք ինչ հետաքրքիր բան էր։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ դիմել են ռուսներին, որ վերականգնեն Երասխի ուղղությամբ այդ հատվածը եւ Գյումրի-Կարս ուղղությամբ հատվածը։ Եվ ռուսները շատ արագ արձագանքեցին, որ իրենք պատրաստ են վերականգնել եւ նույնիսկ հայտարարեցին, որ սկսել են սուբստանտիվ քննարկումներ այդ թեմայով, այսինքն առարկայորեն քննարկում են։ Եվ անկարծ դրանից մի քանի օր անց Նիկոլ Փաշինյանը դնում է այդ հավատարմագրային կառավարման իրավունքը վերանայելու հարց։ Այստեղ առաջանում է պարզ տրամաբանական հարցադրում. ինչպես կարող են ռուսները վերականգնել երկաթուղին, այդ հատվածները, եթե դու խոսում ես, որ նրանց չպետք է պատկանի իրավունքը, այդ դեպքում որն է ռուսների շահը վերականգնել այդ երկաթուղին։ Եվ դրա համար այստեղ տարօրինակությունները շատ են, թե ինչու Նիկոլ Փաշինյանը բերեց օրակարգ այդ հարցը։ Ես այստեղ ունեմ իմ մեկնաբանությունը եւ իմ կարծիքով եկան նաեւ ղազախները։ Այստեղ ունեմ իմ մեկնաբանությունը, որ ըստ իս Նիկոլ Փաշինյանի մոտիվը պայմանավորված է Ադրբեջանի օրակարգով եւ Ադրբեջանի պահանջներով։ Դրանք չեն բարձրաձայնվում պաշտոնապես հրապարակավ, ես չեմ բացառում որ ոչ հրապարակավ անգամ պաշտոնապես դրվում են Հայաստանի առաջ, դա Ադրբեջանի այսպես կոչված իրավունքն է Մեղրու երկաթուղու նկատմամբ, եւ Ադրբեջանը արդեն 2-3 անգամ տարբեր մակարդակներով, թե փորձագետների ընդհուպ Երևանում եկել էին ինչ-որ քննարկումների, եւ թե նախկին արտգործնախարարների մակարդակով Զուլֆուղարով, Մամեդյարով ամիսների տարբերությամբ բարձրաձայնեց, որ Ադրբեջանը ունի Մեղրու երկաթուղու հանդեպ իրավունք։
Եվ դա գալիս է իբրև թե խորհրդային միությունից։ Ես կարծում եմ, այստեղ Երևանը փորձում է Ղազախստանին ներգրավելով Ադրբեջանի համար ստանալ ընդունելի իրավիճակ, որովհետև իսկապես առաջանում է այդ հարցը, եթե Մեղրում պետք է երկաթուղային այդ հատվածը կառուցվի, ով է կառավարելու։ Ռուսները այստեղ շատ տրամաբանական ասում են, որ եթե Հայաստանի երկաթուղին իրենք են կառավարում, հավատարմագրային իրավունքը կառավարման իրենցն է, ուրեմն այդ հատվածն էլ պետք է իրենք կառավարեն։ Չես կարող ասել, որ դա Հայաստանի երկաթուղուց դուրս է։ Բայց Ադրբեջանն էլ ներկայացնում է իր հավակնությունը։ Այստեղ կա նաև Միացյալ Նահանգները, որը իհարկե այսպես վերևից սակարկելու է մասնակցությանը Միացյալ Նահանգները, Ադրբեջանը։ Ես կարծում եմ Ադրբեջանը դեմ է, որպեսզի այդ երկաթուղին լինի ռուսական կառավարման ներքո։ Դրան դեմ կլինի նաև Հայաստանն ու Ադրբեջանը հիմա դրան դեմ կլինի կարծում եմ նաև Թուրքիան։ Եվ ես կարծում եմ նաև, որ Հայաստանի երկաթուղու ռուսական հավատարմագրային կառավարմանը դեմ կլինի նաև Եվրամիությունը։ Եվ ասեմ թե ինչու, որովհետև Եվրամիությունը միջին միջանցքի առանցքային շահառու է։ Թրամփի ուղու տարբերակով իրենք գոնե այս պահին զիջել են ամերիկացիներին։ Այդտեղ տանուլ են տվել, թեպետ ես կարծում եմ ռևանշի փորձեր անընդհատ անելու են ներգրավելու իմաստով։ Մնացյալ հատվածը Հայաստանի երկաթուղային լոգիստիկան տնօրինում է Ռուսաստանը, եւ Եվրամիությունը այդ պարագայում ամբողջապես դուրս է մնում այդ միջին միջանցքից։ Վրաստանի հետ հարաբերությունը մենք հասկանում ենք։ Մինչդեռ Եվրամիության հանձնաժողովի նախագահը դեռ 25 թվականի ապրիլին հայտարարում էր, որ չափազանց կարևոր է միջին միջանցքը եւ այդ թվում հատկապես Ադրբեջան, Հայաստան, Թուրքիա երթուղին։ Եվ հիմա Հայաստանից Ադրբեջանի եւ Թուրքիայի պարագայում հասկանալի է, որ այնտեղ չկան, այնտեղ չեն կարող խաղացող լինել, Հայաստանում է միակ հույսը եւ Հայաստանից կարող են դուրս մնալ։ Ահա այստեղ է, որ կարծում եմ Նիկոլ Փաշինյանը փորձում է երկաթուղու հարցը բերելով օրակարգ, իմ գնահատմամբ այդուհանդերձ մանևրել եւ ոչ թե ինչ-որ լուծում գտնել, որովհետեւ լուծումը հասկանալի է բարդ է, բայց մանևրել մի կողմից Եվրամիության այդ հավակնությունների հարցում, մյուս կողմից նաեւ կրկնեմ Մեղրու երկաթուղու նկատմամբ Ադրբեջանի այդ հավակնությունների հարցում։